Հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ, այս ամբիոնը սովոր է կատեգորիկ ռետորաբանությանը, այն պարլամենտական խոսքին կարծես թե այնքան էլ խորտ չէ։ Ես վստահ եմ, որ այսօրվա քննարկումներից, քվեարկությունից և քաղաքական ուժերի ռետորաբանությունից ու պահվածքից է կախված մեր վաղվա օրը և մեր անվտանգությունը։ Կամ գոնե թե այն գիտակցումը, թե ինչպես է պետք գնալ և ուր մտնել, որ ճանապարով գնալ դեպի մեր վաղվա օրը։ Ուստի հենց դրանով է պայմանավորված իմ մի փոքր կատեգորիկ տոնը։ Եվ այսպես, ճշմարտություն համար 1. Յուրաքանչյուր կառավարման համակարգ ունի իր տրամաբանությունը, գործնեության մեխանիզմը, փիլիսոփայությունը։ Դրանց հակառակ արված ցանկացած քայլ բերում է ծանր հետևանքների։ Հարկադրանքը, դրա ցանկացած դրսևորումը կամ սպառնալիքը հակահամակարգային են և կործանարար։ Ճշմարտություն համար 2. Պարլամենտական կառավարման ձևի պայմաններում կառավարություն ձևավորվում է պարլամենտական մեծամասնության կողմից և ձևավորում է այն ուժը, որ այդ մեծամասնությունն ունի։ Պարլամենտը արձակվում է, եթե այն իզորու չի լինում ձևավորել կառավարություն։ Իրեջուկս բոլոր չկամեցողների իշխող մեծամասնությունը առավել քան միասնական է։ Ճշմարտություն համար 3. Կառավարության գործնեության համար պատասխանատվություն է կրում այն քաղաքական ուժը, որը կազմավորել է պարլամենտական մեծամասնություն։ Քաղաքական պատասխանատվություն կրողը շարժումն է, ձևակերպումը կեղծ կատեգորիա է։ Շարժումը կեղծ չէ, խնդրում եմ չաղավաղել խոսքերս, կեղծ է այն, որպես քաղաքական պատասխանատվության սուբյեկտ դիտարկել է։ Ճշմարտություն համար 4. Քաղաքական ուժերը կողմ են քվեարկում մեկ այլ քաղաքական ուժի թեկնածուին, եթե նրա հետ կազմավորել են քաղաքական կոալիցիա և նրան հավասար ստանձնել քաղաքական պատասխանատվություն։ Ցանկացած այլ դրսևորում պատասխանատվությունից խուսափել է, կեղծ մեծամասնության աջակցության իմիտացիա ստեղծել է։ Պարլամենտում ներկայացրած երկրորդ ամենափոքր կոալիցիոն քաղաքական ուժի ղեկավարի առաջադրած թեկնածուին 2 քաղաքական ուժեր պատրաստվում են կողմ քվեարկել, վերջինիս հետ չունենալով որևէ կոալիցիոն հուշագիր։ Անթույլատրելի է, ճշմարտություն համար 5, քաղաքականության մեջ հաջողության գրավականը քաղաքական ծրագիրն է և քաղաքական թիմը։ Այն թույլատրելի է հանրային ճանաչում ունեցող մեկ անձով գնալ չգիտեմ ուր, չգիտեմ ոնց, բայց ասել, թե գիտենք ինչի համար ենք գնում։ Ճշմարտություն համար 6 և սրանով կավարտեմ։ Որպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրամանատարական կազմի պահեստազորի սպա, ես և իմ զինակից ընկերները կարծում ենք, որ գերագույն հրամանատարի գործառույթ ենթադրող պաշտոնին հավակնելը ենթադրում է ավելին, քան 4,99 € արժողությամբ զինվորական, իսկ ավելի ճիշտ կլինի ասել որսորդական շապիկը և ռազմագիտություն առարկայի շրջանակում ստացած զինվորական գիտելիքները։ Դուք ձեզ պատկերացնում եք պատերազմական դերության ժամանակ շրջապատված մի քանի տասնյակ գեներալներով ու ձեր դպրոցական ռազմագիտության գիտելիքներով։ Անկեղծ ասած, ես ոչ։ Հիմա ամփոփում։ Պարոն Փաշինյան, ես անկեղծ կարծում եմ, որ դուք շատ լավ պարլամենտական եք, դուք դասական պարլամենտական եք, և ես կարծում եմ, որ մենք շատ արագ մեր աչքի առջև կարող ենք կորցնել լավ պատգամավորի ու արագ ստանանք ոչինչ կամ վատ վարչապետ։ Մեր երկիրն անկախ, իրենից անկախ վտանգներ բերող վարչապետ։ Գիտակցում եք դուք դա այսօր, ինձ թվում է, որ ոչ։ Ես չեմ ուզում հավատալ շրջանառվող այն կարծիքներին, որ անգամ Նիկոլն ու իր ընկերները չեն գիտակցում, որ այս ամբողջը դրսից ուղղորդվող մի վատ սցենարի սկիզբ է միայն, սցենարի, որի ավարտը Արցախի հարցի ոչ հայանպաս լուծումն է։ Չեմ հավատում, բայց ես ստիպված եմ մեջ բերել բազմաթիվ ցիտատներ։ Մեջ բերում եմ։
Երբ մենք արձանագրում ենք, որ ԵԱՏՄ-ը անդամ դառնալուց հետո է հայկական կողմը տարածքային շոշափելի կորուստներ ունեցել, մեզ ասում են, ինչ կապ ունի դա պատերազմի հետ, չէ՞ որ սա զուտ տնտեսական միավորում է։ Երբ բերում ենք տնտեսական վատ տարածող ցուցանիշները եւ հակափաստարկներ չեն բերում, մեզ ասում են, բա ինչու եք մոռանում անվտանգությունը։ Կրկին մեջ բերում եմ։ Մեր թշնամուն հապկն է զինում։ Պետք է հստակություն մտնի, թե ինչ պարտավորություններ ունենք։ Ուշադիր, հապկ պայմանագիրը գնալու է Սևրի պայմանագրի կողքը հանգիստ պարտի։ Եվս մեկ մեջբերում։ ԵՄ-ի հետ նոր համաձայնագիրը ջուր է։ Ուրիշ մեջբերում։ Ես հասկանում եմ բոլոր նրանց, ովքեր Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին համարում են անթույլատրելի։ ԵԱՏՄ-ին անդամակցելով Հայաստանը կորցնում է իր ռազմավարական հերանակարներն ու մոտիվացիաները, դառնալով ԵԱՏՄ-ի տարածքի մի խղճուկ տնվոր։ Ես ավարտեցի մեջբերումները։ Հիմա մեկ հավելում իմ կողմից։ Ոչ մի, ինչպես ամեն անգամ հնչում է իրականության հետ հաշվի նստում, չի փրկի ոչ մի վարչապետի թեկնածուի այսպիսի ժառանգությունից։ Վարչապետի պաշտոնը խորհրդարանական տրամաբանություն չունի։ Այսպիսի ժառանգությունը կկործանի վարչապետին էլ, երկիրն էլ։ Սա իմ մեղավորիս կարծիքն է եւ պետք է ասեմ, որ իմ անկեղծ կարծիքն է։ Եվ վերջում, պարոն Փաշինյան, հայկական ժամանակի 2001 թվականին լույս տեսած ահա այս համարը Երևանից դրած է իմ աշխատանքային սեղանին։ Ուղղակի ես չուզեցի ձեզ ընդհատել, որովհետև ես ունեի խոսք եւ կարող էի ինձ հետ բերել նաեւ իրեղեն ապացույցը, որպեսզի ցուցադրեի այն եւ նայեի ձեր աչքերին, ավաղ դա չեմ կարող անել։ Եվ ահա երկրորդ էջին այն հոտվածը, որը տպագրված է ըստ այդմ խորագրի ներքո եւ Նիկոլ Փաշինյան անունով ստորագրված, որտեղ նույնությամբ շարադրված է այն ամենը, ինչ ես ընթերցեցի իմ հարցում եւ ինչը դուք անվանեցիք կեղծիկ եւ դեզինֆորմացիա։ Եվ իմ վերջին ցիտատը բերեմ ըստ բնօրինակի։ Եվ այսպես, Եվ ուրեմն, ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն, գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Մեկ նախադասություն հետո ես չեմ ընդունում այդ տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձվեն Ադրբեջանին։ Եվ այսպես շարունակ, մոտ 20 օրինակ այս հոտվածի ես կթողնեմ քարտուղարության մոտ, որպեսզի բոլոր շագրգիր կողմերը կարողանան սրա հետ ծանոթանալ։ Ավելին ասեմ ձեզ, նույն այս հոտվածը տեղադրված է եղել հայկական ժամանակ թերթի էլեկտրոնային կայքում, եթե չեմ սխալվում, 2012 թվականին Արմ Թայմսում, եւ այնուհետ որոշ շրջանակներում բավականին բուրըն ու ոչ միանշանակ արձագանքներից հետո այն հերացվել է ձեզիս պատկանող կայքից, պարոն Փաշինյան։ Ես շատ ցավում եմ սրա համար, անշուշտ դուք կարող եք միշտ փոխել ձեր դիրքորոշումը, շտկել ձեր վերաբերմունքը այս կամ այն հարցի վերաբերյալ, ելնելով, ինչպես ասվում է, քաղաքական իրողություններից, բայց համոզված եմ, որ այս ամբիոնից եւ ակնհայտ սուտը քաղաքական գործչին հարիր պահվածք չէ։ Մնացեք բարիավ, շնորհակալ եմ։ Հաջորդ ելույթի համար Սեթրակ Սարոյան։